Երասխի ճանապարհին 6 մարդու կյանքը խլած պատահարը ըստ նախնական վարկածի եղել է մեքենաների բախումից հետո գազի արտահոսքի պատճառով։ Այս վարկածն այսօր կրկնեց արտակարգ իրավիճակների նախարարը։ Նրա ղեկավարած գերատեսչության մասնագետները նույնպես կմասնակցել են ոստիկանության աշխատանքներին։ Շատ արագ է նախարարվել ու նույնիսկ ֆերգարները, որ հասել են, չեն կարողացել մոտիկ կանել հանգցնելու համար, 5-6 մետրից է սկսել հանգման աշխատանքները, որը արդեն կարելի ասել այսպես 5 րոպեվա մեջ, այն 5 րոպեն, որ բռնուվել է հրդեհը, դա արդեն կարելի ասել ավարտված էր, դժբախտություն արդեն կայացել էր։ Հետևություններից մեկն այն է, որ պետք է բոլոր մեքենաներում ունենալ կրակմարիչներ, դրանք ըստ նախարար Ֆելիքս Սոլակյանի կարող էին օգտագործվել առաջին ամենակենսական 5 րոպեների ընթացքում։ Խնդիր կա նաև հանրային տրանսպորտի վարելիքի հարցում։ Այստեղ խնդիր կա նաև, թե ինչ վարելիք օգտագործեն հենց մարտատար տրանսպորտային միջոցները։ Երևի ճիշտ կլիներ, որ օգտագործեին ոչ թե գազ, ոչ թե բենզին, դա էժանն է, իմ կարծիքով գազը, դրա համար է օգտագործում, երևի պետք է դիզել օգտագործվի, որ այդ ձևի բռնակում չի առաջացնում։ Ոչ այնքան օրենսդրության, որքան վարքագծի փոփոխության հետ է նախարարը կապում անհրաժեշտ աշխատանքները։ Դժբախտ դեպքերից խուսափելու համար ըստ Ծոլակյանի պետք է փոխել բոլորի վարքագիծը, քանի որ շատերն ուղղակի խուսափում են կարգ պահել։ Շատ շատերը ուղղակի գործունեություն են ցավալում առանց տեղզնում անելու, որից հետո մեր կողմից սանկցիաներ են կիրառում դրանց նկատմամբ։ Վրաստանում էլ մեկ այլ վթարի պատճառով Հայաստանի 3 քաղաքացի մահացել է, մի քանիսն էլ վիրավորվել են։ Նրանց մի մասին ըստ նախարարի այսօր վաղը կտեղափոխեն Հայաստան, եթե կարիք լինի կօգտագործեն սանիտարական ավիացիա։ Այստեղ նույնպես ըստ Ծոլակյանի վարքագծի հարցն է հիմնականը։ Այստեղ սխալը իմ կարծիքով վարորդից է գալիս։ Ինչի՞։ Չէ, ես չեմ կարող ասել, քննել են ինչի՞։ Փոքր մեքենայի մեջ 8 թոթի մարդ։ Բեռնախցիկում երկու երեխա է տեղավորված եղել, այսպեսի բան կա, որը արդեն հասկանալի է, թե ինչքան անզգուշ, ինչքան անտարբեր վարկագիծ է։ Նախարարը պնդում է, որ խստացումներով, պատիժներով, սանկցիաներով հարցը չի լուծվի, գիտակցության խնդիր կա, բայց խստացումները միևնույն է պետք են, հատկապես մեքենաների տեղզննումների հարցերում։ Անպայման այդ բաները պետք է արվի պարտադիր, որովհետև տեսեք, մասնավոր հիմնարկներ են դրանք, գազի բալոնների տեղադրման, գազի բալոնների որակի հետ կապված խնդիր կա, լիքը այդպիսի բաներ կա, որոնք անընդհատ քննարկվում են, և այսօրվա դրությամբ մենք ունենում ենք այսպիսի բան։ Հարկավոր է շատ ավելի կոնկրետ ու կտրուկ միջոցներ ձեռնարկել այս հարցում, որովհետև եթե չլինեն կտրուկ միջոցներ, մենք էլ նույն բաները կունենանք։ Նախարարի խոսքով, եթե հանրային տրանսպորտը լիներ դիզվառելիքով, ապա շաբաթ օրվա միջադեպ այդքան ողբերգական չէր լինի։ Ինչ վերաբերում է հրշեջների աշխատանքներին, Ծոլակյանի պնդմամբ երկու հրշեջ մեքենաները բավարար են եղել, բայց խնդիրն այն է, որ կրակը փակ տարածքում է եղել։ Գարիկ Հարությունյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։